Բադալյանի։ Շնորհակալություն, հարգելի նախագահություն, սիրելի գործընկերներ, սիրելի փոխնախարար, թվեր ներկայացրեցիք բավականին շատ, հաճախ իրար հակասող, հաճախ բաներ եք ասում, շատ վստահ եք ասում, վստահ եմ, որ հանրությունը նաև ձեր վստահությունից ոգեշնչվում է, բայց ազգային ժողովի յուրաքանչյուր պատգամավոր ապացուցողական փաստերի վրա է հիմնվում։ Ես նախանձելի ջերմեռանդությամբ եք դուք այս օրենքը վերջին երկու տարվա ընթացքում արարում, ներկայացնում և դրա համար պայքարում, բայց ես շատ ուրախ կլինեի, որ դուք այդ նախանձելի ջերմեռանդությամբ այլ իրականությանը փորձեիք վերաբերվել և նաև փոխել։ Հիմա, քանի որ թվերից խոսեցիք, միջազգային կազմակերպություններից, ես տեղական փաստերի հիման վրա մի քանի թիվ ձեզ կասեմ, բոլորի համար պարզ է, որ պետական բյուջեի ծախսերը առողջապահական համակարգի վրա 2019 թվականին ավելացել են, 19 թվականի 12 ամիսներին նախորդ տարվա նույն ժամանակի համեմատ 24%-ով 29-ել են ավելացել և էլի կավելանան։ Այնինչ ժողովրդական կարևոր ցուցանիշների վրա, այդ ցուցանիշները որևիցե այդ ավելացումը փոփոխություն չի բերել և նույնիսկ կան մի շարք բաներ, որոնցում վատթարացում է նկատվել։ Զոր օրինակ, մահացության թիվը 2%-ով աճել է, 20 թվականի մասին չեմ ասում, որովհետև դա պայմանավորված է կորոնավիրուսով 19-ին։ Նորագոյացություններից մահերի թիվն ավելացել է 4%-ով, այստեղ գիտեմ անպայման կպնդեք, որ ծխելու հետևանք է։ Մայրական մահացության մասին, պարոն Զեյնալյանը ասաց, ես ձեզ ավելի կոնկրետ կասեմ, 2019 թվականին մայրական մահացությունը կազմել է 33.2% լինելով ամենաբարձրը նախորդ 5 տարվա համեմատ։ Չնայած առողջապահական ոլորտին հատկացված գումարների ավելացմանը, ծառայությունների հասանելիությունը փոփոխությունների չի ենթարկվել։ Ոչ աղքատների 12%-ը, աղքատների 24.5%-ը, ծայրահեղ աղքատների 49%-ը, ինչպես նախկինում, այնպես էլ այսօր շարունակում է, ներողություն ավարտում եմ, շարունակում է չօգտվել առողջապահական ծառայություններից։ Փակվել են ծննդատներ, ձիահի կենտրոնի մասին կխոսենք առջևում, և ծառայությունների որակի բարելավման հարցում ևս չկան փոփոխություններ։ Այս ֆոնի վրա կարծում եմ, որ այս ջերմեռանդությունը գոնե իմ կողմից ընկալելի չէ։ Շնորհակալություն։ Գևորգ Պապոյան։